Տեսուլ էի։ Եվ։ Չասկացա։ Արա ձեր ես ագնում ինձ։ Սամը ջան ես տեղ եմ էլ։ Լավ։ Պարզ այսում ձերի գործնա։ Minas! Ara Minas! Ara Minas! Ești Iani Kanadzei, da? Ce e rău? El mi-a zis, era rara. Ești o rară, vei crede, da? Zera revin humor, ca nu? Absolut, era zis, te ira ca nu tu. Era zis! Paric! Paros! Ara Paros! Sam! Ara Ahpere, ca gnaile, gna trechina, nu e tu, ești ca Ես գոյլ ես շորերով կնել, ա? Ինչ ես ձևեր անում, արա? Արա լավել է աղբերական, լավ, հա, հելում եմ, հելում եմ, արա, դե... Արիսնա... Հեսարա իմա ես կնից անում, արա, լսկի լուսը չի բացվել. Անել եմ, որ շորերը թանես, հետո պարկես կնես. Արա, հա, շորեր ես, արա, սա մրսում է, Ուրջ եմ ասում, սես ճանես մի տեսակ դողեր ենք երա, հիվանդանում եմ աշկս։ Մինաս, Մինաս, արա Մինաս! Սո հատեղա դու ես ինչը վախեց եղ այսան։ Այդ դու էլ էիր մրսում, որ շորերով ես պարկել, հա? Ինչա? Ասում եմ դու էլ էիր մրսում, որ շորերով ես պարկել։ Սամսիկ նույն երազն է, հա չանչոգե։ Հա Մինաս։ Արգիշիր։ Լավ։ Արա դու տեսար որ չղայնացավ։ Լավ է որ չղայնացավ, բայց դու որ շարունակի դիկ մեզի քելերցեն եմ։ Ապճան, ես ձել եմ, միջև Սամոյի տուն էր տալ եմ, ես ես տղուց իմ կարոտ դիարնեմ, բայց ես որ համար հերիք եմ, քել եմ։ Ելը մի երտակ նաշարան մակարին հաց կերցեն ենք, սոված մերա։ Սոված մերա։ Ես կուշուտ է։ Սոպայց դես սարի չելա։ Դու ուզգացի՞ր։ Բացինք ես միատը չելա։ Ե՞ մակարդյա բրնավի տաղեք մեկա։ Սուսիկը լչի եք է, հա։ Լավչի, լավչի։ Սուսիկ ճան։ Սուս ճան, ես ապրանք է ստացել։ Չեմ ստացել, առել եմ։ Հդետ եմ ասում էլի։ Ստանալ էին կլներ, որ իրանք բերեին, ես ընդհուն էիս։ Բայց մալադեց, հա, այսքանը մենակ ես առե։ Հերիք հախուս, ազավի լավա ոգնես։ Բա դրա համար էլ եկել եմ, դիր վեկալ եմ։ Դրել եմ, վարես։ Հա, դե գնա դուրը բացի, ես սա վերսեմ գա։ Չէ, ավելի լավա երկուսով միասին գնամ։ Ես թարս այն, այդ զինվորը չկա։ Ես կտանում։ Լավ, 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 թող, վաո։ Դու դուրը բացի, հա։ Չծանրա։ Այդ լսեք ինչ կսեմ, դե գիտեք որ վաղթը մետով
Samuk zoratservi tum bdierta. Ia ești alut cedo, zezins megnu megin, biti serjanta. Ia, vai, abe, lurge sa sunt minajan, vai, cu ce arăt tonem. Abe, babun sa legiti arjan la urin hasne, ahr, minajan. Abe, minajan, e cara, e berem de caram dimem, de sonut malut. Se ai arjan la urin. Am pere xemeli în este tere. Serjant cu dane martun, ori la after se vore. Iscu ori la after se vore, ia ne serjant cu dane. În ce nișanacum lav drsevorel? Oh, et tens dueles ha uzum serjant darnas. Bai, ինչու ոչ? Իմ կարծիքով ես ունեմ բոլոր այն հատկանիշները, որ անհրաժեշտ են սերժանտ դառնալու համար. Մերոպ, դարի, մերոպ. Սպասեք, վերջացնեմ. Սերժանտ դառնալու համար շատ բան պետք չէ. Դի կազմակերպչական գծով լավ եղնիկ, ճիշտ հրամաններ տակ. Դե ի՞նչ եմ սերժանտ, էլի մի վարոսի նման. Vai, aber, ies caram, beros, nici ai, sunt ce s-a spus, minar, ce-a... Aha, ies... Instrume, da, în samar, an hasaneli, barțunc ce? E veto, ies ce-n vahă, nu barțunc ne deva celuț. Parul Vartelean, inzi... A, barțunc ce lotic udes. A, tu aspect, parul Vartelean, minar, ce-an. Inzel călnit, tale, de la nițet, nu ce-ar. Inciz. Te porți de că nu-l hosume, inet, nici el. Apoi zici că o să ai nici vin ce să se De tăi ca asmen, iesele muzum, iesele muzum, iesele mătanții ai mărt. Păi ies că ce muzum vor, un ciuzoc ce-mi vor ciuze. Ce mai schezi, le-am serjant tu scu, că am bărță. Bun, serjant în tali? Ha, bă, că n-a stațiță. Ai mărt, bă, că ce-i ca? Bă, e dali. Este tere. Este tere. Am bărță, bă, ți-o știu. Քիի չեմ վերել դա աշխատից, քեզից լավ սերժանտ կստացի։ Աբա ոչ, մի դաշտյան, բա ոչ, բա պտի ստացվի։ Դե աշխատի։ Աշխատի։